Մենք շարունակում ենք եթերը եւ հյուսասենիակը կրկին բաց է։ Դա նշանակում է, որ իմ հյուրը արդեն տաղավարում է։ Մի մարտում է միշտ հաճելի է զրուցել, ով միշտ ժպտում է ու լավ բարի բաներ ասում։ Աննա Ավանեսյանն է ինձ տաղավարում, բարի լույս ասնա։ Բարև Ֆելիկս։ Ինչ է զգում մարտ, երբ որ միշտ նրա մոտ են գալիս հյուր, իսկ մեկ էլ նա է հայտնվում որպես հյուր ինչ-որ տեղ։ Դե, մեր դեպքում այդ մարտը հիշում է, որ Այս պահի հաղորդավարի հետ ժամանակին ինքն էլ հաղորդումներ է վարել, հիշում ես, չէ? Իս դա ինչfor բան փոխում է? Ինչը? Շփման համար, օրենք, դա հիշելը ինչfor բան փոխում է? Դե, չեմ ախենում քեզնից։ Իսքը, իսկ ինչfor, ես <= լսել եմ ինչfor մարտիկան, որ ինձ անձ ախենում են։ Սխալ մարտիկ են դրանք։ Ինչտում է, ողեկի 4-ից 5 տարեկան են այդ մարտիկ։ Չէ, 4-ից 5 տարեկանները քեզ սիրում են։ Արգումեն սիրում եմ Աննա առաջին հատվածը մեր զրույցի չտարօնակ է սկսվում բայց հետաքրքիր շնորհակալում ենք մեր կոլեկտիվովքես դու գրանցվել ես Instagram-ում շնորհակալ եմ շատ խնդրում եմ պատմիր մեզ այդ դժվարությունը ինչպես դու անցար ինչը կատարվում այնտեղ եւ ինչեր ես փոստում ես զարմանում եմ առհասարակ որ դա զարմանքի արիթ է եւ խոսակցության այո ինչ բոլորը ասում էին որ առանց Instagram-ի ապրել հնարավոր չէ եւ չի կարելի եւ ես շատ մեծ բան եմ կործնում շատ մեծ չի գիտեմ շատ մեծ բան եմ կործնում եւ ես որոշեցի այդ sıխալը ուղղել լավ է ուշ քան ավելի ուշ չի գիտեմ تنس բացեցի ու պատկերացրու ոչինչ ո՞նց ասել այդքան որ ասում էին դիտես ինչն է փոխվել աննթապ պետք է մտածել ինչ որ կոնտենտ ստեղծել եւ այնտեղ տեղադրել դա ինձ համար մեծ գլխացավանք է ես լսում եմ օրական 20-ից 30 իրարամերջ խորուրդ, թե ինչ է պետք անել Instagram-ում շատ հետևորդ ունենալու համար, որ այս լուսանկարը լավն է, մյուսը վատը, ու դեն շատ դժվար եմ կողմնորոշվում ինչ է պետք անել, եւ ունեմ շատ խղճյուկ քանակի հետևորդներ, որի համար ես շատ ուրախ եմ, որ շատ չեն շատ չեն այն մարդիկ, ովքեր տեսնում են իր Instagram-յան դիշելով սուրպ ինստագրամի գրկից գրվածքը ասում էր հետեւյալը կարեւորը քանակը չի հետևորդների կարեւորը որակն է դե հա ինչու՞ գիտես են սերտիկացը սերտիկել եւ դեսան դես ինչ պրոֆեսիոնալ ես դու արդեն դար սերտիկացը սերտիկել դու կանքուն ո՞ս այդ նրանք նայանում են որ դու սերտիկին սերտիկով չես պատասխանում ինչ լավ է որ դու տիկտոքում չկաս իսկ դու դու ունես ինստագրամ այո հո վաղուց Իսքնինչ ինչ չես հետեվում։ Ես չեմ էլ մտնում Instagram։ Դու երևի ունես մի 200.000 հետեվոր։ Չէ, 200.000 հետեվոր ունենա էլի ի՞նչ գործ ունեի։ Նրանց հետ հիմա Սևանում իմ հայրը հանգստանալա է։ Չէ, մի 10-ականին։ Մի 10.000 էլի շատ-շատ։ Շատ, այնպես ամիսս մի 152-200 դոլար եմ աշխատում։ Լավ, դանկեց ասած մենք վերադառնանք մի քիչ նորմալ զրույցի, որովհետև Աննայ հետնստել եւ խոսել Instagram-ում գրանցվելուց դա էլ է տարօրինակ։ Աննա։ Նոր եթերաշրջան, միանգամից 3 նախագիծ։ Ես գիտեմ քո աշխատասիրության եւ նվիրվածության մասին և աշխատանքներին, չեմ հարցնում հոգնելու եւ այլն, դրանց մասին գիտեմ որ Ոչ հարցրու էլի։ Հարցնեմ։ <laughs> Հա։ Լավ։ Ինչքանով է տանջում այս ամենը քեզ։ Միանգամից 3 <cucci> նախագծում։ <en> Այո։ <smotus> Երեք նախագծից ունենալու։ Այո։ Դե տանջում է այնքանով, որ միշտ կա տնային աշխատանք եւ երբ, չի գիտեմ, դու տանն ես ու պետք է Հังստանաստ կամ զբաղվես կենցաղային գործերով, ես էլի հաղորդման վրա եմ աշխատում։ Սպասիր ինձում այդպես չէ, որովհետեւ այն ինչտեղի է ունենում եւ Այդ հերթով էլի։ Այդ երկխոսություն։ Լավ։ Երրորդի համարից սկսենք։ Ըհը։ Դե սա նոր մի բան է։ Ես ունեմ մետրայից Հենրիկ Մալյանի գրքի վերնագիրն է, որը համարում են ռեժիսուրայի դասագիր mm -hmm. և ռեժիսուրայի գաղտնիկները, հենց այդ գրքում Մալյանը բացահայտում է իր տեսանկյունից։ Մենք այդ միտքը վերծրեցինք, իհարկե Նարնի Մալյանի ցուլտվությամբ նաև, որը օկտագորցենք որպես վերնագիր եւ շեշտը դնենք հենց մասնագիտության վրա, ինչպես որ այդ գրքում է արվում, ու մեզ միշտ հընկալում են նույն մասնագիտությունից երկու մարդ։ Եվ երկխոսությունը իրենց մեջ է ունենում եւ ես աշխատում եմ ինչ որ տեղ նայեւ пассив դիրքում լինել։ Այսինքն այն թողարկումները, որտեղ ես քիչ եմ խոսում, ես mm -hmm. համարում եմ հաջողված, որ իրենք մոռանում են, որ այս աթորինն էլ կա երրորդը եւ իր, իրար մեջ խոսում են Ա, այդ մասնագիտական դաշտից, այսինքն էլ այդ մարտիկ պիտի լինեն ինչ որ իրարամերժող գործերանողներ, այսինքն մեկը ասես սպիտակ նկարող ռեժիսոր լինի մյուսը գունավոր։ Դե կարող են էլի նույն մենք շատ ուզում ենք որ դա միշտ լինեն երկու տարբեր սերնդի մարտիկ։ Միշտ չի ստացվում այդպես։ Այսինքն հաճախ չէ որ այդպես է ստացվում, եւ այս նախագծում կա խնդիր, որ մարտիկ միշտ ուզում են խոսել ու միայնակ լինել, այսինքն Երբ հราวիրում ես սիրո ընդունում են հราวերը, բայց ասում են՝ չես մենակ եմ ուզում գալ։ Ես չեմ ուզում գալ այսինչ մարտու հետ։ Ես կգամ, բայց այս մյուսի հետ չեմ գա, բայց բայց ես ուզում եմ մենակ գալ, բայց դա մեր կոնցեպտը խախտում է, դրա համար մենք փորձում ենք գտնել այն երկուսին, ովքեր կգան ու իրար հետ կերկխոսեն։ Դու կհիշես, հիմա նոր հերոստատեսության նոր մարտիկ չանիշի, բայց կար ժամանակ, երբ որ ուղղակի ֆանտաստիկ զարմանք կլիներ, ինչ որ մեկին ուм հราวիրում ես հերոստատեսությունը լսել Եսի իբրեիք էի չեմ գա կամ ի՞նչ պետք է հարցնեք կամ չգիտեմ ինձև այլն պայմաններ դնել։ Այս է այս փոփոխությունը ի՞նչ ուր բերեց հերոստատեսությանը։ Կո կարծիքով որովհետև դու full copy change-ի բառը հերոստատեսության մեջ ես։ Դու հիշում ես այդ այդ ժամանակները, երբ մարտի գալիս էին հերոստատեսություն եւ մեզ նվեր էին տալու։ Եվ սпасում էին, ի՞նչ դեմ, կոնֆետ, ծաղիկ, իսկապես տոն էր հերոստատեսություն գալը։ Հիմա կարծում եմ մեդիա կրի չկա յուրաքանչյուրի գրպանում հերախոսի տեսքով եւ արդեն հերոստատեսություն գալով ինչ որ բան ասելու mass-ին մարտի երբեմն չեն մտածում, այսինքն կարող են լայվ անել, կարող են ինչ որ բան գրել։ Ես դրանով եմ բացատրում և իհարկե նաև հեռուստаալիքների ու նաև ինտերնետային խոսելու հարթակների բազմազանությամբ եւ լեզուն։ Ինչու՞ խոսելու լեզուն նաև այդ բոլոր հարթակներում լեզվի տարբերությունը այնքան փոխվեց, որ բարց չի այդ էկրան որ էկրանից են խոսում եւ ինչ են ասում։ Այստեղ եւ հիմա այստեղ այս նախագիցը, եթե հիմա երկրորդ եթերաշրջանը ողնարկեցինք այս նախագիծը եթե 203-րդ համար նախագծում միշտ կա երկու հերոս այստեղ կա մի հերոս եւ չկա հաղորդավար, այսինքն mm -hmm. սա այսպես մենախոսության ձևաչափ է, որտեղ հարցազրույցը ես եմ վարում, բայց մոնտաժով ամբողջությամբ ինցերացնում ենք, ստանում ենք այդ երկխոսության ձևաչափը եւ միտքը հենց այն է, որ մեր հերոսն է սպիտակ տարածության մեջ, այստեղ եւ հիմա, ժամանակի mm -hmm. եւ տարածության այս հատվացում եւ այս կետից մենք գնում ենք դեպի անցյալ, խոսում ենք նրա կյանքի անցյալ փուլերի մասին ու նաեւ փորձում ենք նայել դպի ապակա լսել մտորումներ լսել մտահոգություններ որոշ դրվագներ իրենց կյանքից եւ իհարկե սկսել ենք տարիքային փոքր այլ խմբի հետ հա՞ց չէ այն նախագիծը սկսել է երիտասարդանալ այո Ինքը յուրահատկություն ունի, շատ տեսել ես երևի մինիմալիստական լուծումներով սպիտակ տաղավարը եւ աթոռը։ Ես մի բան եմ կարող եմ ասել, որ օրինակ իմ կարծիքով ես եթե այդ նախագծով զբաղվեի, ամեն հյուրը իր ցույնը կունենար այդ տաղավարը միշտ սպիտակ չեր լինի։ Շատ լավ բան ես ասում։ Ամեն հյուրը տենց ամեն մեկ հաստատ որ ասեք Ձեր ինչ գույնի մեջ նկարենք, վստահ եմ որ նրանք կունենան։ Դա էլ է մի ռուսական YouTube-յան հաղորդվում եւ երբ հարցնում են իրենք կանաչ տաղավարում են նստած եւ հերոսին միշտ հարցում Եփ հաղորթավարի ծափով գույնը փոխվում է։ Այդ մարդը որ մտքով մարդ մի բան չմտածի, արդեն վերցնում անում են։ Օй, ես որքի վրա չեմ հասկանում։ Եվ ինձ հետաքրքիր է այս երկրորդի հետ կապված նաև ինչքանով է հեշտ մարդկանց բացել, խոսեցնել, անկեղծացնել, որովհետև նույնիսկ այսպես դժվար է մարդ ու հետ նորմալ շփվել, առավելովս արvestագիտների հետ, ովքեր հատուկ բանալի են պահանջում կան բարձ մարտիկ։ Երկար էս պատրաստվում այդ հյուրին։ Այո, երկար են պատրաստվում։ Ա, Կան բարձ մարտիկ, կան Ա, լավ մարտիկ, ովքեր ատեն խոսում, կան մարտիկ, ովքեր շատ են խոսում, Ա, մարդիք, եւ այդ շատն էլ է մեզ համար խնդիր, որովհետեւ մենք ժամանակի մեջ պիտի տեղավորվենք։ Իս նրանք ասում են, նոր խոսածել են, ինչի կտրեցիկ, չէ՞։ Չէ, չէ։ Հետեւողներ չկան այնտեղ, որ դե չէ նա ում դեռ դեռ չենք առնիճվել դրա հետ գիտես քեզ արմանալի բան ասեմ մեր տաղավայրը շատ հետաքրքիր է այդ սպիտակ հատակի ու սպիտակ պատի այդ միջավայրում ինչ որ անկշրելիության զգացողություն կա եւ ոնց որ ա, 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 ամպի մեջը նստած լինեն այդ բոլորին այնքան է տպավորում այդ միջավայրը mm -hmm. եւ շատ էլպես տրամադրված գալիս նստում են ու հասկանում են նաեւ որ այսինքն այստեղ ճշտը իրենց վրա է դրված դես ոչ մի լույզում չկա դեկորացիայի ոչ մի բանի պիտի խոսքը հարուստ գեղեցիկ mm -hmm. ու հետաքրքիր լինի բայց մարդուն ցածելու այդ ճանապարհը սկսվում է հերախոսազերույցից գրիմանոցում սուրճ խմելուց միասին չի գիտեմ բացելու բանալիները դրանք են շփումը նկարահանուից առաջ եւ հնարավոր է smart-un դրամատրելը ի ինչքանով է ինչքանով էս գոհ այդ ստացվածությունից ու չստացվածությունից զուտ կոհը որ ստացվեց այդ հյուրին օկտագորցել ոչ վերջ կոպիտացած թե չէ գիտես յուրakanchur հերոսի հետ տարբեր է կան մարտիկ ովքեր այո տաղավարից գնում են ինչ որ բան, այսպես չասած ու կիսած թողած տպավորությամբ եւ իրենք էլ են զգում, որ չասացին, կարելի էր ասել մարտիկել կան ովքեր չատ երկար են գրում հաղորդումը 35 րոպե, մենք ժամ ու կես կարող ենք նկարել, մի mm քիչ -hmm. հոգնած են գնում վերջում։ Մեզ օգնում է այդ ստացվածության ու չստացված չստացվածության mm -hmm. մեջ նաև անիմացիան եւ նկարչական լուսումները, mm -hmm. այնինչ պատմում է հերոսը, մեր նկարիչը նկարազարդումով տալիս է, այսինքն մենք փորձում ենք խոսքը պատկերել, նաև պետք է այդ եղանակով։ Պատկերի խոսքը։ Պատկերի խոսքը։ Անրա եւ սпасիրինձը վերջապես քանի տարի արդեն յետերում է։ Օհո, սпасիրինձը 2012-ին կար, հետո փակվեց։ Հետո կրկին բացվեց եւ հիմա մենք երևի 17-ից յետերում ենք նորից կամ 17, այո։ Ահա։ 17-ից։ Ոչ թե հինգից 10 կարելի է ասել տարի, այլ 10-ից 5 տարի։ 10-ից 5 տարի։ Ա ու գիտես այս այս հաղորդումը կարող է գույց ունենալ ոչ թե իմ խորեն Լևոնյանի եւ մյուսների թոշակի գնալը, որովհետեւ այսինքն ոչ թե մինչեւ 2025 թվականը։ Այն ճարագ է հաշվում։ Այնքան շատ են պատմությունները, այնքան շատ են մարդիկ, ովքեր ուզում են գտնել իրենց հայրազատների նամակները ու շատ-շատ Ես պետք է խնդրեմ իմ թիմին, որ ինձ այդ թվերը տրամադրեն, որովհետև ես միշտ ասում եմ այս բանը, եթե քանի որ թվերով չեմ խոսում, դա այդպես տպավորիչ ու պատկերավոր չէ, բայց շատ-շատ անհաշվելի քանակություն։ Իմ YouTube-յան դիտումները, կարծում եմ, չգիտեմ, հանրայինի հաղորդումների մեջ ռեկորդ mm -hmm. է։ Իսկ այն 200.000, 300.000 դիտում միայն YouTube-ում եւ պատկերացրու որ կան մարդիկ, ովքեր նայում են ռուսական տարբերակը։ mm -hmm. Հետո մեր տարբերակը եւ կան պատմություններ, որ ռուսական հաղորդման մեջ եղել են մի քանի ամիս առաջ հետո եղել են մեզ մոտ, որովհետեւ high heroes-ը եղել եւ այդպիսի մեկնաբանություններ կան, որ ես 7 ամիս առաջ, առաջ այդ հաղորդումը տեսա Մոսկվայով, հիմա դուք նույնը ցույց եք դալիս, այսինքն։ Եվ դիմողներն են շատ եւ դիտողներն են շատ։ Քանի որ Մոսկվան հիշեցիր, ճիշտ է որ բավականին շատ տարբերակներից եւ մարդկանցից ովքեր եղել են հնարավոր հաղորդավարի տեխնացուներ քեզ են ընտրել այո այդ 10 12 շաբաթանին վարակել շատ բարի դեմք է արել կաստինգին փաստորեն Առանց այնը լեզու որ ճարդեմ կկարող է սանել, բայց շատ բարի դեմ կող։ Բարի դեմքի նկարóven ընտրելինց, casting-ը էսպես ոչ ոչ դեմար դեմ casting էր, այստեղից պրոդյուսերները օգարել էին բոլոր հաղորդավարների, դերասանուհիների, երգչուհիների։ Շատ են օգարել։ Չէ, ուհիների մասին եմ ասում։ Չէ, ի՞մ օգարքին, օգակե ինձ գտան։ Իսկ ո՞րպես ոճը հաղորդավար են ընտրել։ Ուղղակի ցան բարեկամներս ինձ գտան։ Ա շատ մեծ կաստինգ է եղել եւ այո մի լուսանկարով, որը իմ ի՞նչու Facebook-յան նկարներից մեկն էր, ինձ ընտրել էին ռուս պրոդյուսերները եւ առաջարկել էին։ Անը, որ դու լինես պրոդյուսեր, որ հաղորդման ուրիշ երկրում ունեն ուզենան այդ հաղորդումը անել։ Դու ո՞ւ գասես այդ հաղորդավարների նկարները ուղարկեք ես ընտրեմ, թե գթողես որ քե։ Քե կասեմ, կասեմ, այո։ Ես օրինակը 안 տարբեր չի լինի դեկորացիայի այս ծաղկամանների հանդեպ եթե ես լինեի։ Այսինքն ես ոչ պրոդյուսեր հաղորդավար լինելով վել ան տարբեր չեմ բաժակի դեկորացիայի աթորի նկատմամբ ելուր մնացի թե պրոդյուսեր լինեի։ Միասալ լինեի, որովհետև լինելու ես։ Դե քանի որ իմ հաղորդումների ստեղծման ղեղարվեստական mass-ով ես շատ եմ մասնակցում, եթե այդպես կարելի ասել, կարելի է, ասա։ Պրոդյուսերը արտադրողն է, չէ, այսինքն գեղարվեստական հովանդակային mass-ը հիմնականում բացի սփասիից ես եմ արտադրում, այնպես որ։ Եվ քանի որ ահա սա վերջը մեր զրույցի առգ, մի քիչ անձնականից էլ փոքրիկի մասին մի քիչ կխոսեմ մայրիկին հեռուստացույցով դիտում է ինչ արzagանկներ ինչ սիրում է, ի՞նչ սիրում։ Ը, Սիրում է, դիտում է, այո։ և Իղերը, եչ, Է, եւ վերջերս ինձ ես լսել եայի պատմությունները, որ երբ անտեսում է մայրիկին, վազում է էկրանին եւ համփուրում է կամ խոսում է հետը ինքը տեսավ ես ինձ էկրանին վազեց էկրանի մոտ բայց համբուրեց Վարուժան Օլքինյանին, որի հետ ես հարցազրույց եի անում։ ու այդ այդ պաչիկը մնացել է էկրանին միջև հիմա։ Մ իստու՞մ եմ մենք ամեն ինչի մասին հասցրածինք խոսել։ Աննա, շնորհակալություն։ Մեն հավերը ջերջելու համար։ Ես եմ քեզ շատ շնորհակալ, քեզ կարոտել էի։ Ես կգամ հյուր միա բայց أنتés ինչ ընտրություն ունես՝ դու այդ երեքից մեկը, ո՞րը։ Սпасիր ինձը։ Չէ։ Կգամ։ Կգաս երկխոսություն։ Ես սпасիրը կլինեմ հետս մեկին կբերեմ, կլինի ինձը։ Ո՞րն է մեր մեսմոտ էլի։ Բերուտ ինձը խորեն։ Այո։ Շատ լավ։ Սпасիրը ես աննավանեսյանն է մեր տղավարում, մենք նրա նախագծերին դեռ շարունակենք ու կհասցնենք ճանոթանալ եւ հետեւել նրան, իսկ նորությունները անպայման մեր տղավարից որ բացը ծայենք դեզ համար արտնացեք միացեք մեզ մենք շարունակում ենք եթերը